Լուսը գնացել է, դրա համար անջատվել է մետրոն, հիմա կարգավորում է։ Մերսում արդիկ կան մետրոն։ Այո։ Ոնց է լուծվում իրենց հարցը։ Այսօր ժամը 13-ի սահմաններում Հայաստանի որոշ մարզերում եւ Երևանում հոսանքազրկումներ եւ հոսանքի տատանումներ են տեղի ունեցել։ Հրատապասուլիս հրավիրած տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանն ասաց, Հայաստանի էներգետիկ համակարգում վթար է տեղի ունեցել։ Դրա հետևանքով սկզբում անջատվել են Հրազդանի ջեկի 5-րդ բլոկն ու այնուհետեւ Երևանի ջեկն ու ավելի փոքր կայաններ։ Փոխնախարարն այդուհանդերձ վստահեցրեց, Հայաստանում համակարգի կայունությունը շուրջ 70%-ով ապահովված է։ Էլեկտրաէներգիայի ներկրվում Վրաստանից ու Իրանից հաճախականության տատանումներ չկան։ Տեղի ունեցածի հստակ պատճառ դեռ հայտնի չէ։ Փոխնախարարը մի քանի վարկած նշեց, դրանցից մեկը իրանական համակարգում տեղի ունեցած համաժամանակյա վթարներն են։ Միգուցե տեխնոլոգիական խնդիրն առաջացել է 5-րդ բլոկում, ինքը անջատվել է, հետո ցանցի միջոցով այդ տատանումները, հաճախականության խախտումները հասել են մյուս կայաններին, անջատվել են մյուսները։ Դա վարկած 1, վարկած 2, որ հաճախականությունը եղել է իրանական կողմից, որովհետև դուք պատկացեք, մենք սինխրոն կապի միջոցով կպացենք Իրանին, այսինքն մեկ համակարգ ենք, մեկ ամբողջականություն է այս պահին իրանական էներգո համակարգի հետ։ Միգուցե այնտեղ է եղել խոշոր վթար, վարկած 3, կարող է Երևանի ջեկում է տեղի ունեցել տեխնոլոգիական խնդիր, չնայած Երևան ջեկը արդեն իսկ հերքել է, բայց ուսումնասիրությունները ցույց կտան, թե որտեղ է եղել խնդիրը։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը քիչ առաջ իր Facebook-յան էջում գրել է Երևան ջեկն ու Հրազդան ջեկի 5-րդ բլոկը վերագործարկվեց։ Իսկ ահա փոխնախարարի խոսքով կստեղծվի աշխատանքային խումբ, ուսումնասիրություններ կկատարվեն, պատճառներն ու մեղավորները կբացահայտվեն, եթե մարդկային գործոն է եղել, ասած, համարժեք իրավական գնահատական կտրվի։ Էներգետիկ անվտանգության ոլորտի փորձագետ Վահե Դավթյանն ազատությանն ասաց, համակարգային վերազինման կարիք կա նրա խոսքով, քանի որ Հայաստանի ատոմակայանը գտնվում է վերանորոգման փուլում, հիմնական բեռն իրենց վրա են վերցրել ջերմաէլեկտրակայանները, Հրազդանի 5-րդ էներգաբլոկը եւ Երևանի ջերմաէլեկտրակայանը։ Երկուսն ապահովում են Հայաստանի էլեկտրաէներգիայի արտադրության արտադրման շուտ 40%։ Եվ քանի որ այժմ մի ժամանակահատված է, որ էլեկտրաէներգիա սպառման տեսանկյունից պիկային է, ուստի այդ երկու օբյեկտները ի վիճակի չեն եղել ապահովելու կայուն էլեկտրամատակարարում։ Սրան գումարում ենք նաև այն, որ Հայաստանի էլեկտրաէներգետիկ ենթակառուցվածքների շուրջ 40%-ը, ըստ մեր հաշվարկների, արդեն մոտ 40 տարի է ինչ չվերազինվել։ Մենք ստանում ենք այն պատկերը, որ այսօր վատրությամբ ունենք։ Բարեբախտաբար մենք ունենք ավելցուկային հզորություններ, որոնց արգայության պայմաններում մենք փաստորեն այսօր չհայտնվեցինք այսպես պատշաճ բլեքաուտի պայմաններում։ Գիտեք, իմ թորնիկ մնացել է մետրոյում, թունելում, ու ես ոչ մի տեղեկություն չունեմ։ Ես եկել եմ հոսանքազրկումների ու հոսանքի տատանումների հետևանքով օրվա առաջին կեսին Երևանի մետրոպոլիտենի աշխատանքներ խաթարվել։ Ուղևորները մի քանի րոպե մնացել էին գնացքներում։ Հարազատներից ոմանք հավաքվել էին մետրոպոլիտենի հանրապետության հրապարակի կայարանի մոտ ու փորձում էին տեղեկություն ստանալ նրանց մասին։ Մեր նկարահանման պահին մետրոյի գնացքներից մարդիկ արդեն տարհանվել էին։ Մեկ ժամ անց մետրոպոլիտենից փոխանցեցին, խնդիրը կարգավորվել է։ Գնացքներում այլևս մարդիկ չկան։ Անջատվեցին 20 րոպե, մի 15 րոպե ներսում լույս կար, հետո չկար, հետո էլի տվեցին ու շարժվեց էլի։ Օդ չկար, այնը բացեցին բանման, բայց նորմալ է, բացվեց էլի։ Չկար լարվածություն, բոլորը հանգի սպասում էին։ Չենք ուզվել, որտեղ կիժամ ընդեղ կանգնած էինք, հյուսերը անջատացա։ Դու երբ որ տեսնում ես կողքդ փակ, ամեն ինչ, օդ չկա շնչելու, լույս չկա, ոչ մեկ ոչ մի բանից տեղյակ չի, ու գիտես որ վերջ, բոլորը գորերխեքը լացում են, ծերերը վատ են զգում, մեկ ասում է շնչս կտրվեց, մեկն ասում է չգիտեմ, չեմ կարողամ շնչեմ, աբսուրդ իրավիճակա, չգիտես ոնց կարողանաս այդ ամեն ինչից դուրս գաս ու քեզ թվում է վերջը, քո կյանքի ամենավերջի վարկյաններն են։ Արդեն ժամը 19-ին արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացրեց, որ Երևանի մետրոպոլիտենի աշխատանքը վերականգնվել է, իսկ Զվարթնոց միջազգային օդանավակայանը հայտնել է, որ իր ավտոնոմ էլեկտրասնուցման աղբյուրների շնորհիվ օդանավակայանի բնականոն աշխատանքները չեն տուժել, չվերթներն իրականացվել են ժամանակին։